Բարի լույս։ Բարի լույս բոլորին, մեր երկու շաբթին հյուրառատը, հյուրաշատ, սպասված ու հետաքրքիր թեմաներ, որոնք մեկը մյուսին հաջորդում են եւ հիմա էլ բացառություն չէ, սիրով ներկայացնեմ մեր հյուրերին եւ թեման։ Հոկտեմբերը մեկնարկում է իսկապես բացառիկ իրադարձություններով եւ որոնցից մեկը WCIT 2019-ը տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային 23-րդ համաժողովն է, որը կկայանա Կարեն Դեմերչյանի անվան մարզահամերգային համալիրի սրահում։ Կլինեն բազմաթիվ հյուրեր, մեծանուն մարդիկ, հետաքրքիր եւ բացառիկ որպես իրադարձություն մեր երկրում, մեր քաղաքում եւ անշուշտ տեղի ունենալու կայծակնային ռաունդներ, որոնց արդյունքում հաղթող ստարտափների համար հայկական տեղեկատվական տեխնոլոգիաների համայնքի անունից սահմանվել է Armenian Teach Community Prize մրցանակը։ Այս ամենի մասին առավել մանրամասն հենց հիմա մեր հյուրերի հետ։ Սիրով ներկայացնենք նրա, աղավարում են Հայաստանի բիզնես հեշտակների ցանցի տնօրեն Գրիգոր Հովանիսյանը, բարի լույս, եւ WCIT 2019-ի կազմակերպչական կոմիտեի անդամ, կայծակնային ռաունդների ծրագրի ղեկավար Էմմա Առաքելյանը։ Բարի լույս, շատ հաճելի։ Ինչպե՞ս եք։ Վստահ ենք շատ խառն եք։ Շատ ոգևորված նախ։ Եվ խնդրեմ պատմեք, ինչպես եղավ, որ այս իրադարձությունը մեզ մոտ է կայանալու Հայաստանում եւ ինչպես էին տարվել աշխատանքները, երբանից ոչ։ WCIT-ի մասին ընդհանուր կազմակերպչական Էման ավելի ներգրաված եւ տեղյակ է։ WCIT-ն համաշխարհային իվենթ է, որ լինում է մի քանի տարին մեկ տարբեր երկրներում, եւ դա կազմակերպվում է, որպեսզի հետագա, այսինքն ապագա տեխնոլոգիաները քննարկվեն, ամբողջ աշխարհի լիդերները, tech ոլորտի լիդերները հավաքում, քննարկում եւ նույնպես հանրությանն են տեղեկացնում, թե ինչ է սպասվում։ Եվ այս տարի դա Հայաստանում ունենալով, քանի որ ՏՏ ոլորտը մեր համար շատ կարևոր ոլորտ է Հայաստանի զարգացման համար, մեծ աշխատանք է տարվել, որպեսզի այդ միջոցառումը կատարվի հենց Հայաստանում, որպեսզի նաև ցույց տանք աշխարհին, ինչքան էլ որ մենք կարծում ենք, որ մեր մոտ ՏՏ-ն շատ զարգացած է եւ ամբողջ աշխարհը պետք է իմանա մեր մասին, դեռ այն աստիճանի տեղյակ չեն, թե Հայաստանում ինչեր են, ինչ ՏՏ ոլորտում արտադրվում, ասենց ասած, որոնք համաշխարհային ոլորտում լուծումներ են տրամադրում։ Եվ դրա համար կարևոր է, որ սա Հայաստանում է, որպեսզի հենց աշխարհը տեղյակ լինի հենց Հայաստանի մասին որպես ՏՏ ոլորտի լիդեր։ Եվ մի հարց էլ է հետաքրքիր, իսկ իրենց կողմից ինչպես է այդ երկիրը վերջնականորեն որոշվում, ընտրվում, այո, ինչ սկզբունքներ այդտեղ անհրաժեշտ են, որպեսզի հենց այդ երկրում օրինակ անցկացվի, խնդրեմ։ Սրա մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, նախ նշեմ, որ ես այս երևույթի համար եկել եմ Նյու Յորքից, ապրիլ ամսից աշխատում ենք Նյու Յորքից մի քանի հոգով կոնֆերանսի վրա, որովհետև շատ կարևոր նշանակություն ենք տեսնում եւ մեծ հնարավորություն, այսինքն պետք է ամեն ձևով օգտագործենք այս հնարավորությունը, քանի որ նման կոնֆերանսի եկել է այստեղ, եթե նույնիսկ շատ հայտնի չէր առաջ, ինչու ոչ, մենք դարձնենք ամենահայտնի։ Իհարկե։ Եվ այդ իմաստով ծրագիրը այնպես է կազմվել, եւ կայծակնային ռաունդներն էլ դրա ապացույցներից մեկն է, որ նոր ծրագրեր ենք կազմակերպել կոնֆերանսի ժամանակ, կոնգրեսի ժամանակ, եւ քիչ հետո ավելի երկար կխոսենք կայծակնային մասին։ Իսկ թե ինչպես է որոշվել այստեղ ունենալը, Հայաստանում ունենալը, ամեն տարի WCIT-ն եւ WIC-ը ընկերությունը, որը հիմնադրված է Ամերիկայում, Washington DC, իրենք հայտարարում են մրցակցություն եւ մի քանի երկիր մասնակցում են։ Կարևորությունը լինում է, որ իրենք բիզնես քեյս պիտի ներկայացնեն, թե ինչու մեր երկրում։ Եվ Հայաստանը 2016 թվականին հաղթահարել է Engineering Հայաստան, Engineering Nation անվան տակ, հետաքրքիր presentation են ներկայացրել, թե ինչ են կարողացել անել որպես փոքր ազգ, ինչքան մեծ ներդրում են կատարել աշխարհին մեր նորարարություններով, այդպես հաղթել են 2016 թվականին։ Շատ լավ, եւ 2019-ը WCIT ինչ է տեղի ունենալու, ինչ ֆորումներ, քննարկումներ
Գիտենք, որ շատ նշանավոր մարդիկ են լինելու հյուրերի ցանկում, այդ մասին քիչ ուշ, բայց խնդրում։ Մենք ամեն կերպ կարողացանք օգտագործել այս առիթը հրավիրելու մարդկանց, որոնք մեծ մասը մեծ ընկերությունների բիզնես և տեխնոլոգիայի և research development ոլորտում, որոնք երբեք դեռ Հայաստան չեն եղել, և ուզում ենք Հայաստանը ներկայացնել հենց այդ գիտական ուժեղ ներդրումների, ուժեղ, միանգամից թարգմանում եմ անգլերենից, սինխրոնիայի ուղղակի մեջ գնում հիմա, և հրավիրել ենք և կարողացել ենք մեծ հաջողությամբ բավական լավ շատ ուժեղ դեմքեր բերել և Հայաստանի ներկայացնել այդ 3-4 օրվա մեջ ոչ միայն տեխնոլոգիայի, այլև արվեստը տեխնոլոգիայի հետ, ինչպես գիտեք Սերգեյ Սմբատյանը համերգաշրջան, այսինքն որոշ բաներ կատարում են, որ երբեք չի եղել 40 տարվա իրականության մեջ WCIT, որ մենք անում ենք, և հյուրերի մեջ կան մի քանի հիմնադիրներ մեծ ընկերությունների, ինչպես օրինակ Infosys-ի CEO-ն, Siemens-ից մենք կարողացել մարդ բերել, Microsoft-ից, Intel, Pixar-ը, Pixar-ի ժյուրիների ցուցակի մեջ են բոլորը, և բոլոր սպիքերների իհարկե վեբսայթի վրա են, կարող եք ինքներդ ստուգել, և կարող եմ առիթից օգտվել ասելու, որ այսօր 15 ժյուրին, որոնք ընտրվել էին Lightning Round-ի համար, այսօր և վաղը պետք է հայտարարվեն ամբողջ աշխարհով, և վաղն էլ 5 ընկերությունը, 15 ընկերությունը, որ պիտի ընտրվեն, պետք է հայտարարվեն վաղը ընտրող ժյուրիների ցուցակով։ Խոսեցինք բանախոսներից, հիմա մյուս թևը, այո, բանախոսների թվում են նաև Հայազգի հերոստահաստղ Քիմ Կարդաշյանը, գործարար Ալեքսի Սոհանյանը, Ռուսաստանի Դաշնության հարկային ծառայության ղեկավար Միխայիլ Միշուստինը, GIPHY-ի հիմնադիր Ալեքս Չունգը և մի շարք այլ մարդիկ, փորձագետներ, և ինչպես եղավ այս հրավերները, այս անունները, այս մարդիկ, ինչպես եղավ, որ այս շրջանակում Հայաստանում։ Եվ նրանք ինչ թեմաներով են բանախոսություն տանել, օրինակ հենց Ալեքսի Սոհանյանը կամ Քիմ Կարդաշյանը։ Ամենամեծ ակնկալը ունեմ ձեզ բացատրելու, որ իրենք գալիս են հենց այդ նպատակով the power of decentralization, այսիքն ապակենտրոնացման ուժը բանաձևի տակ, որ ամբողջ կոնֆերանսի միտքն է, թե ինչպես տեխնոլոգիան կարող է ուժ տալ, ինչպես տեխնոլոգիան միանալով տարբեր ուրիշ ոլորտների, այսինքն մեդիայի, ինչպես Քիմ Կարդաշյանը պիտի ներկայացնի, և մեր Ալեքսիսներ, ինչպես գիտեք, Reddit-ի հիմնադիրը, իրենցները մեդիայի հետ կապված, այսինքն disruption արեցին այդ ոլորտում, և իրենց պատմությունը այն պտինն է, թե ինչպես կարողացան տեխնոլոգիան իրենց երազանքների, իրենց նպատակների հետ համագործակցել, և շատ ավելի կարևոր, թե այդ համագործակցությունը տեխնոլոգիա և իրենց նպատակների հետ ինչպես է ազդել և ինչպես է առաջ տարել հասարակությունը, և ինչպես ինչ նպատակներ ունեն սրանից հետո։ Եվ ամենակարևորը աշխարհի ուշադրությունը Հայաստանի և WCIT 2019-ի վրա, այս մարդիկ իհարկե կունենան իրենց մեծ ավանդը այդ մեծ ուշադրության, աշխարհը կկենտրոնանա հայաստանի վրա։ Հայաստանը պետք է դառնա կենտրոնը, այսինքն մենք ասում ենք ամեն մեկը կարող է լինել կենտրոնը, նույնիսկ անհատը, կազմակերպությունը, մեծ և փոքր, տարբեր չափսերի, և հոկտեմբերի 6-ից 9-ը Հայաստանը կլինի աշխարհի կենտրոն։ Ես կխնդրեմ մի փոքր էլ մանրամասնեք կայծակնային ռաունդների մասին, եթե անկեղծ դեռևս պատկերացում չեմ կարողանում կազմել ինչ է իրենից ներկայացնում այն։ Ես պատասխանեմ։ Կայծակնային ռաունդները, lightning rounds, որոշվել է կազմակերպել այն նպատակով, որպեսզի համել հայկական ընկերություններ, ստարտափներ մասնակցեն, ու համաշխարհային հայտարարվել է, տարբեր երկրներից դիմել են, բայց ընդհանուր մեր նպատակը այս միջոցառման մեջ ընդգրկելու կայծակնային ռաունդները այն է, որ համել հյուրերին և աշխարհին ներկայացնենք, որ Հայաստանում կա շատ զարգացած տեխնոլոգիական ոլորտ և տեխնոլոգիական համայնք, որի հետ կարելի է և պետք է գործանել։ Այսինքն թե կլինեն ընդհանուր WCIT միջոցառման հյուրերը, նաև ժյուրիի անդամներ, որոնք ներկայացնում են մեծ ընկերություններ, նրանց ներկայացնել հենց հայկական տեխնոլոգիական համայնքը։
Այդ պատճառով հենց մրցանակի անունը դրվել է Armenian Tech Community Prize, այսինքն մրցանակը տրվում է հենց տեխնոլոգիական համայնքի կողմից։ Բոլորը ներկայացված կլինեն, բոլոր այն ընկերությունները, որոնք որ Հայաստանում աշխատում են տեխնոլոգիական ոլորտում, ներկայացված կլինեն որպես այդ մրցանակի հովանավոր։ Մի քիչ տենց հեռու գնալով ավելի պրակտիկ կերպով, թե ոնց է դա օգնելու բոլորին, առաջինը, որ շատ կարևոր մարդկանց ցույց ենք տալիս, որ ստեղ իրոք կա տեխնոլոգիական համայնք, որը որ շատ լավ կազմակերպված է, եւ այդ համայնքից յուրաքանչյուր անդամը ինչ որ մոտ ապագայում մեծ հավանականությամբ պետք է լինելու իրենց գործ անել այս մեծ կազմակերպություններից մեկի հետ կամ այս հյուրերից ինչ որ մեկի հետ, եւ արդեն լավ ներկայանալով WCIT-ի ընթացքում ավելի հեշտ է լինելու, եւ այդ կազմակերպությունները, այդ մարդիկ, որոնք կազմակերպությունների ղեկավարներ են, ավելի հաճույքով կընդունեն առաջարկները եւ դռները ծեծելու հարկ չլինի։ Այո, դռները բացելու պոտենցիալ համագործակցություն, գործասրամասին խոսել ենք, ավելի հեռու գնանք, ուզում ենք հայկական tech community brand ստեղծենք աշխարհով մեկ։ Սա կլինի առաջին event միջոցառումը, որ կմասնակցեն որպես հայկական community կողմից prize, եւ որպես համայնք կորոշենք հաջորդ տարիներին ինչ ուրիշ ասենք կոնֆերանսների, կոնգրեսների մասնակցենք որպես հայկական community, իսկ ստեղծում ենք մեր բրենդը աշխարհով մեկ։ Հասկանալի է։ Հարավարեսյան, այս հարցին էլ յուրախություն մեզ դուք պետք է պատասխանեք։ Հայաստանի բիզնես հրեշտակների ցանցը ինչ օգտակար գործունեություն ունեն, ցանկ մի քիչ մանրամասն ներկայացնեք։ Հայաստանի բիզնես հրեշտակների ցանցը արդեն 200-ից ավել է ինչ գործում է, ընդհանուր բոլոր էկոսիստեմներում, համայնքներում տեխնոլոգիական գոյություն ունեն այն բիզնես հրեշտակներ, որոնք առաջին ներդրողներն են։ Մենք մոտ 3 տարի առաջ հասկացանք, որ դա Հայաստանում չկա, եւ դա խանգարում է մեր ընդհանուր տեխնոլոգիական էկոսիստեմի աճին եւ նոր ավելի լավ ստարտափների ստեղծմանը, կամ նրանք գնում ուրիշ երկրներում գրանցվում են եւ այդ պոտենցիալը մենք կորցնում ենք անհատներ։ Դրա համար սկսեցինք ակտիվ աշխատել այդ ուղղությամբ, որպեսզի հենց Հայաստանում ֆինանսավորում ստանան եւ Հայաստանում աճեն եւ իրենք էլ զարգանան, նաեւ զարգացնեն մեր երկիրը, մեր տնտեսությունը։ Արդեն արել ենք 7 ներդրում միջև հիմա տարբեր ստարտափներում, ու եւս 3-ը ընթացքի մեջ են, ու միացել են մեր ցանցին տարբեր ոլորտի մարդիկ, դա կլինեն թե տրադիցիոնալ բիզնեսից, թե հենց տեխնոլոգիական ոլորտից, նրանք ովքեր հաջողություններ են ունեցել եւ կարող են գումարային եւ նաեւ այլ ներդրումներ անել, այսինքն իրենց կապերով, իրենց գիտելիքներով օգնել նոր ստարտափներին զարգանալ։ Եվ մեր ցանցը բաց է բոլոր ցանկացողները, ով ուզում են ներդրումներ անել հենց տեխնոլոգիական ոլորտում, կարող են միանալ եւ օգնել ստարտափներին աճել, նաեւ իրենք կունենան մեծ ֆինանսական օգուտ այդ ներդրումներից։ Հասկանալի է, այ հետաքրքիր է, որպես ոլորտի մասնագետներ, որ ստարտափերը կնշեք, որոնք մի քանի տարի է գործում են, բայց արդեն միջազգային շուկայում են ու մենք կարող ենք հպարտանալ, օրինակ այդ կոնտենտով շատ կան իրական հայկական, իհարկե հայկական, հա հայկական, հայկական շատ կան, որոնց ամենա այտենց դες վերջին ամիսների ընթացքում շատ մեծ հաջողությունների հասած, օրինակ CRISP 2 Hertz ընկերության product-ն է, որը կոչվում է CRISP, որը արդեն համագործակցում է Intel-ի հետ։ Ունենք EasyDMark, որը ապահովում է email-ի եւ ձեր web-կայքի անվտանգությունը, որի հաճախորդների մեջ են մտնում, ասենք Virgin Group-ը, որը աշխարհի ամենամեծ կամպանիաներից է, Նորվեգիայի պետական ներդրումների կազմակերպությունը, եւ այլն, ունենք Zoomerang, այո, որը արդեն կարծեմ 6 միլիոն օգտատեր ունի, եւ տենց շատ են իրանք, ու անընդհատ նորերն են գալիս ու աճում ու գրավում աշխարհը։ Օրինակ Pixart-ը դեռևս համարվում է ստարտափ, թե այդ նշաձողը նա անցել է։ Քանի ցանկացած ցանկացած ընկերություն, որը որ արագ աճ ունի անընդհատ, համարվում է ստարտափ։
Իդեպ Քիմ Քարդաշյանն էլ հենց վերջին շրջանում շատ հաճախ գովազդում է Pixar-ը, ինչի համար շատ ուրախ ենք մենք, դե հրաշալի։ Եվ Փենդի վրա միասին Հովիկի հետ կներկայացնեն իրենց մտքերը եւ իրենց նպատակները։ Եվ քանի հայտադիմում կա 2019-ի համար։ Մասնակցելու Lightning Round-ներին մոտ 100, հա։ Այո, 100 application-ը հայտադիմումներ ենք ստացել 13 երկրներից, որից արդեն այսօր միջալոց բոլոր ժյուրիների պատասխանները այսօր ստացել ենք, այսօր պետք է այս ժողովից հետո գնանք անալիզը կատարենք եւ երեկոյան մեր հաղթողները իրենց նամակները կստանան, իսկ վաղ առավոտյան արդեն բոլորին կհայտարարենք 15 հաղթողներ, ֆինալիստներ կարելի ասել, ոչ դեռ ոչ հաղթողներ, 15 ֆինալիստներ, ամեն օր 5 ստարտափ ելույթ կունենա, 5 տարբեր ժյուրիներ, ամեն օր տարբեր 5 ժյուրիներ, կարողացանք սա էլ ավելի մաքսիմալ դարձնել, այսինքն ինչքան շատ ժյուրի մասնակցի, ոչ թե ամեն օր, այսինքն 15 ժյուրի շատ ակտիվ ձևով կմասնակցի այդ մրցակցությանը։ Կունենանք 2 հաղթող ամեն օր, առաջի եւ երկրորդ տեղ։ Հիմա արդեն հասնում ենք գումարի տեղը, ամենահետաքրքիր մասը։ Անցնենք գումարին հիմա։ 25,000 առաջի տեղերն են գրավել հաղթելու եւ երկրորդ տեղը 10,000։ Հիմա մեր առջև դրված ամենակարևոր խնդիրներից է եւ շատ ուզում ենք այս առիթները օգտագործել հայտարարելու, որ մենք դիմում ենք ամբողջ հայ թեք համայնքին, որ մասնակցեն, որովհետեւ սա մեր դեմքն է, սա մեր ներկայությունն է եւ սա մեր ապագան է։ Այսինքն մի կողմ դնենք բոլոր անձնական եւ ոչ անձնական մեծ ու փոքր ընկերության տարբեր պատճառաբանությունները եւ մասնակցեն որպես հայ տեխնոլոգիայի ներկայացուցիչ, նույնիսկ որպես անդամ, նույնիսկ որպես ընկերություն կամ մեծ ընկերություն։ Ես վստահ եմ լսողները մեզ այս մոնումենտալ նախագծի մասին, այս մրցանակների ու մրցանակաբաշխության հյուրերի ներկայության, վստահ եմ, որ 2020-ին այս 100-ը կերապատկվի, եթե ոչ ավելի։ Մենք էլ ավելի կուժեղանանք։ Ես մի հարց ունեմ, որը ինձ անձամբ շատ հետաքրքիր է, տեսեք, ունենք հայկական շատ ստարտափեր, որոնք սկսում են բավականին դինամիկ աճ են գրանցում, լավ զարգանում են, բայց հիմնականում թիրախավորված են օրինակ դրսի վրա, օգտատերերի առումով։ Օրինակ Ucraft-ը, օգտատերերը Հայաստանից շատ քիչ են։ Ինչու՞ն է պատճառը, նմանատիպ շատ կազմակերպություններ կարող ենք նշել։ Ինչու են մեր հայ օգտատերերը, մեր հայկական ստարտափերի հանդեպ քիչ ուշադրություն դարձնում կամ հենց դա արվում է թիրախավորված, ի՞նչ կարծիք ունեք այս մասին։ Ինչու՞ դուրս է գնա հատականի չեն արժանանում։ Գուցե հենց հայի այդ սինդրոմի հարցն է։ Ի՞նչ կարծիք ունեք այս մասին։ Հայ սինդրոմի հարց չկա, իրականում պես համայնքը շատ ավելի համագործակցող է, քան կարող է թվալ։ Պատճառն այն է, որ հենց ի սկզբանե թիրախավորվում է դրսի շուկան, քանի որ Հայաստանի շուկան շատ ավելի փոքր է, եւ նույն ԱՄՆ-ի կամ Եվրոպայի շուկաները շատ ավելի մեծ են եւ վճարունակ։ Եվ աճի աճելու ընթացքում պետք է լինել իհարկե մեծ շուկայում։ Այդ պատճառով հենց սկզբից թիրախավորվում է մեծ շուկան եւ ապրանքը կառուցվում է հենց մեծ շուկայի համար։ Այսինքն ոչ մի տենց բան, որ հայկականը չեն օգտվում, հակառակը հայկականից ավելի հաճույքով են օգտվում, եւ մի ամիս առաջ մոտ օրինակ Tenweb ընկերությունը առաջարկել է բոլոր հայկական ստարտափներին իրանց սերվիսները 2 տարով անվճար տրամադրել։ Այսինքն այդ հայկական լինելը շատ ավելի օգնում է։ Այո, ես էլ եմ անձամբ շատ սիրով հակառակը օգտվում հենց հայկական արտադրության այդ կոնտենտների ծրագրերից իհարկե։ Դե ի՞նչ, շնորհակալ ենք անչափ ավելացնելու։ Այո, հատուկ հաղորդակցություն ունենք, խնդրեմ։ Հա, եթե ուզում եք դիմել բոլորին, դիմել բոլորին, ովքեր որ աշխատում են այս ոլորտում եւ համարում են իրանց հայկական ՏՏ համայնքի մաս, եթե հորդորում ենք մասնակցել բոլոր հարցերի, ցանկացած հարցերի դեպքում կարող են դիմել մեզ Business Angel Network info@banak.am կամ զանգահարել, մեր կայքում կան հեռախոսի համարները եւ տեղեկանալ, թե ինչպես կարելի է մասնակցել սրան։
մեկել մի բան էլ հետ գնանք մրցանակաբաշխությանը, մրցանակները տալու են հենց համայնքի կողմից ընտրված 3 համայնքի անդամ, որը անցկացվելու է հենց online կանցկացնենք քվեարկություն, և համայնքի մեջից ընտրվելու են ինչ-որ 3 հոգի, ովքեր որ կտան մրցանակները հենց փակման օրը WCIT-ի, իրենք մեր համայնքի կողմից տալու են այդ մրցանակները հաղթողներին։ Հրաշալի է, մեկ անգամ եվս հիշեցնենք, հոկտեմբեր 6-ից 9-ը Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի դահլիճում տեղի կունենա WCIT 2019-ը տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային 23-րդ համաժողովը։ Մեծ իրադարձություն, շատ մեծ։ Երևանը աշխարհի էպիկենտրոնում է լինելու, IT ոլորտը սեղռված է լինելու մեր երկրի վրա, դա իշտ նորհիվ նաև ձեզ, սիրելի հյուրեր, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար, միմիայն հաջողություն, թող լավ անցնեն այս օրերը, հետաքրքիր, բազմաբովանդակ, ուրախ, ամենակարևորը, մաղթում ենք հաջողություն։ Սիրով, դե ինչ սիրելի հեռուստադիտողներ, հիմա փոքրիկ գովազդային դադար կլինի, հետո կշարունակենք։